Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, անգամ եւս կմիանանք ձեզի վերադարձ այս հայտակրով, որում նպատակն է վերադառնալ Հայաստան եւ մաս կազմել Հայաստանի գյանքին։ Այսօրվա իմ ծրագիրս երկու մաս է պիտի պահանա։ Առաջին մասը Սումգայիթի չարտերու մասին փոքր դեսայարիզմը, եւ երկրորդը ցույց կդարված է Ստամբուլի մեջ թուրքերու եւ ազերիներու գոմե Խոջալուի ասենք դեպքերուն հետ կապված, ուր շատ վատ լոզունգներ կորզածված են հայերու թեմ, եւ պատճառտարծած է, որ նույնիսկ թուրքական տերտերը հագարակ արդահայտվին այդ ուղությամբ։ Նախքան այդ դեսայարիզը ցույց տալու, գուզեմ երկու հայտարարություններ կատարել։ Առաջինը, այս շաբաթ մարտ 3-ին ժամը արդվա դասեն մինչև գեսորին հետ կ5-ին, ուրեմն կոնֆերանս մեգա, ուրեմն դասախոսություններու շարք մը պիտի լա Արցախի մասին, ուրեմն անգլերեն լեզվով է Արցախ from liberation to statehood, Արցախը ազատագրում է մինչև պետականություն կամ պետություն, պետականություն։ Եվ ասիկա կազմակերպված է հոյիտա հայրապահանան տաշնակության և նաև Գլենդել քոլեջի հայ ուսանողական միության գոմե, և հրավիրված են բավականին մեծ թիվով մասնակետներ, պատմապաններ, Հայաստանեն բարոն Արաբաբյանը պիտի ելա, և այստեղ պիտի ելա դոկտոր Ռազմիկ Շիրինյանը, դոկտոր Լևոն Մարաշլյանը, դոկտոր Անտրանիկ Կասպարյանը, դոկտոր Ալինա Դորյան, և ուրդեղը իմ կարծիքով այս չափ լավ գազմագերված տասախոստյուներ ու շարկմը դագավին ես չեմ ներկա չեմ եղած, ամբես որ ինձի համար շատ մեծ հետաքրություն պիտի ելա դեսնել, թե մեր մասնակետները ինչպես կբացատրեն Արցախի ազատագրումը և այդ 20 տարիները, որ անցան, ինչ ծեվի ուրեմն իրադարձություններ դեղի ունեցան, ինչ ծեվի հարաշտիմություններ եղան։ Ուրեմն դեղի պիտի ունենա Գլենդել քոլեջի սրահին մեջ, 1500 North Verdugo Road, Glendale, որ ամեն մարդը հրավիրված է, և գեսորին ջաշմն պիտի դրվի փոքր, ամբես որ ժամը 10-ին մինչև ժամը 5 դեպոյությամբ, ուր մոտավորապես 4-8-10 մասնակետներ պիտի ներկայացումներ ունենան այս ուղությամբ։ Շատ տասիարակչական է, և շապադորով լավ գլա, մենք բոլորս ներկայանանք, մեր երդասարդները, ուսանողները, պաստապանները, քաղաքական կորզիչները, ինչու չէ, որովհետև շատ մանրամասություններ կան, որ մենք գրնանք մորցած լալ, և այս մասնակետները շատ լավ գրնան մեզի ուղություն տալ, և ասիկա շատ կարևոր է, որովհետև այնինչ որ գաբ ունի ազրբեջանցներու այդ պրոպագանդան, որ դեղի ունեցավ այս Խոջալուի հետ, ուրեմն 20 տարի պամըչերին այս տարի էրին, ինչու այս տարի էրին, և ինչու Ստամբուլի մեջ այդպիսի ծույց էրին, որովհետև գիտեք Սարկոզին, որ ուրեմն Ֆրանսայի մեջ ուրեմն հայկական անվոր գժխտե հայոց ցեղասպանությունը պիտի տադավարդվեր, այդ ուղությամբ է, որ իրենք առիթը օգտագործեցին ցույց տալու աշխարհին, որ իրենք հայերն ալ չարտարարեն, և այլն, և այլն։ Այսինքն 20 տարի պամեջերին, և այս տարի միտքերին եկավ, շատ հետաքրքրական է։ Ամբես որ այս բոլորը մեզի, մենք մեզի պետք է լավ ուսումնասիրենք, թե ինչ կգադարվի, և պետք եղած ամեն աշխարհի փոխանցենք իրականությունները, այնինչ որ գաբունի Արցախի հետ, որտեղ մենք շատ ետ մնացած ենք, մանավանդ Հայաստանի դիվանագիտական ապարատը,
պետք եղած աշխատանքը չեն գդարեր դժբախտաբար։ Ուրեմն ներկա գտնվինք այս շաբաթ օր ժամը 10-ից մինչև 5 Glendale College-ի մեջ, ավես որ հետաքրական բիլլա եւ տաստիարակչական։ Հաջորդ օրը գիրագի օր, հավասիկ վիկենդ մտեզի ծրագիր։ Հաջորդ օրը գիրագի արավոտուն ժամը 9:30-ն սկսյալ Երևանի Պոլիտեխնիկական ինստիտուտի շրջանավարտներու եւ բարեկամներու Լոս Անջելեսի գոմիդեն գհրավիրե խաշի եւ հարիսայի ավանդական ճաշկերույթի։ Անոնք որոնք Պոլիտեխնիկեն շրջանավարտեն կամ անոնք որոնք բարեկամ են իրենց, բոլորը հրավիրված են եւ այդտեղ նաեւ պիտի անոնք որոնք գրնան նվիրատություններն էլ նյութական, որ պետական պոլիտեխնիկին պետք եղած ուսանողներուն ուրեմն գրնան ուսանողը կարտացնել, եթե չեմ սխալի, $200, $250 ամեկ ուսանողի համար։ Եվ ադիգա պիտի էլ այս գիրագի ժամը 9:30-ին, ուրեմն մարդի 4, մարդ 4-ին, ժամը 9:30-ին Անուշ ռեստորանի մեջ։ Անուշ ռեստորանը գտնվի 401 West Colorado Boulevard, Glendale։ Եթե հարցեր կան եւ գուզեք Պոլիտեխնիկի շրջանավարտներու միության հետ գավիլ, կրնակ գավիլ բարոն Աբրահամ Բոյաջյանի հետ, որու հեռախոսի տիպն է 818-572-5543 եւ կամ Սիրարպի Դերմարդիրոսյանի հետ, որու հեռախոսի տիպն է 818-841-0333։ Ուրեմն այդ ես ամեն տարի ներկա կգտնվեմ խաշի այդ հավաքին եւ միության բադասխանությունները կներկայացնեն միության աշխատանքները այդ դարվա ընթացքին։ Նույնիսկ կարելի է երբեմն վիդեոյով գկապվին Պոլիտեխնիկի պրեզիդենտի հետ կամ տարբեր պրոֆեսորներու հետ։ Եվ ցևով այդ օրը գսկսի 9:30-ին եւ միջև 1:00-ից 1:30-ը եւ շատ հետաքրական է եւ հանդիպումներ կունենաք ձեր հին ընկերներուն հետ։ Եվ կարելի է այս ցևով ավելի մեծացնել շրջանակը Պոլիտեխնիկի շրջանավարտներու միության։ Այս ծուններն իդ կուրեմն հիմա ես կուզեմ ցույց տալ այդ երկու դեսայրիզները, որպեսզի դեսնեք թե ինչպես ներգրավված է Սումգայիթի չարտերու հարցը, ասիկա Հայաստանի մեջ եղած ուրեմն դեսայրիզմն է, նաև Խոջալուի մասին փոքր մասը գա, եւ երկրորդը Թուրքիո մեջ, Իստանբուլի մեջ ցույցի մասին է։ Դիտենք ադիգա եւ գանցնենք հաջորդ ծրագրի երկրորդ մասը։ Շնորհակալություն։1988-ի փետրվարի 27-ը ադրբեջանական բազմազգ ու բազմադավան Սումգայիթ քաղաքը խաղաղ էր ու անխռով, բայց փետրվարի 27-ի առավոտյան հայերի համար անսպասելին կատարվեց։ Սպանություններ, խոշտանգումներ, թալան։ Խաղաղ բնակչությունը չհասցրեց թափվել, ջարդերը սկսել էին։ Մի բան են հիշում, ամեն կերպ պիտի թաքցնեին իրենց հայ լինելը, իսկ Սումգայիթում 18,000 հայեր ապրում։ Դու թուրքի դու հայես, դու պիտի չապրես։ Եկան մի հատ երեխով քնիկեր, նստան ավտո բենզինը ծավրեն վառնեմ։ Ես էլ նայեմ եմ այս ժամանակ որտեղ փախնեմ։ Մինչ այդ փետրվարի 13-ից սկսած Ստեփանակերտի ու Երևանի հրապարակներում բազմահազարանոց ցույցեր էին անցկացվում։ Մարդիկ պահանջում էին միացում։ Արտահերտ նստաշրջանում որոշվել էր Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը դուրս բերել խորհրդային Ադրբեջանի կազմից եւ միավորել խորհրդային Հայաստանին։ Ադրբեջանը Սումգայիթյան ջարդերով պատասխանեց հայերի այս պահանջին։ Սումգայիթով սկսվեց Ղարաբաղյան շարժման ռազմականացման սկիզբը, երբ որ առաջին զոհերը տեղի ունեցան, առաջին անմեղ արյունը սկսեց թափվել։ Բանակը այդ ժամանակ խորհրդային միություններ փաստորեն չմիջամտեց, ոստիկանությունը չմիջամտեց, եւ այդ չմիջամտելով փաստորեն իրենք նպաստեցին այդ ողբերգության հանցագործության կատարմանը։ Խորհրդային զորքերը 29-ի կեսօրից հետո հասան Սումգայիթ, երբ ադրբեջանցիներն արդեն ավարտել էին ծրագրած ջարդերը։
իսկ որ դրանք պետականորեն ծրագրված էին, կասկած անգամ չկա։ Բոլորը զինված էին միանման մահակներով, նախապես ճշտել էին հայերի հասցեներն ու տվյալները, իրենց գործը թեթևացնելու համար ադրբեջանցիներին նախազգուշացվել էր լույս չվառել, որպեսզի հեշտ լինի տարբերակել հայերի տները։ Պաշտոնական տվյալներով սպանվեց 32, ոչ պաշտոնականով ավելի քան 100 հայ։ Մեր տրամվիրը մի հատ մեծ պամադով պլուս ա դրած։ Ասիսու, ասինչ երեխայ ա եկել, էլի ստոս մեծ խաչ ա դրած։ Ասես ինչ երեխայ ա ստանձրել, էլի սպիրահանած սիրուն մաքրեցի մտատում, հետո ում լսի, որ այդ խաչերը տրել են հայերի տրների վրա, որ այդ պագրոմանողները իմանան, որ այս տանը հայ ամնունն է։ Որպես հակակշիռ Սումգայիթին, Ադրբեջանը Խոջալուի դեպքերն է մատնացույցանում։ Պատմաբանն ասում է, դրանք համեմատության եզր անգամ չունեն։ Խոջալուն պատերազմական գործողության արդյունք էր, թեև հետագայում Ադրբեջանը դա փորձեց ջարդորակել։ Ապացուցելու համար անգամ օգտագործեցին լուսանկարներ ու տեսանյութեր, որոնցում պատկերված դեպքերն իրականում տեղի են ունեցել Խոջալուի դեպքերից տարիներ առաջ կամ հետո։ Սումգայիթը Բաքուն տեղի ունեցան խաղաղ պայմաններում։ Դեռևս կար խորհրդային միությունը, չկար պատերազմ, ռազմական դրություն չէր եւ հասկանալի է, որ ինչպիսի պայմաններ էր ստեղծված։ Իսկ Խոջալուի դեպքում դա արդեն Թուրքիա-Ադրբեջանի կողմից սանձազերծված պատերազմն էր, ռազմական գործողություններ էին ընթանում։ Եվ երկրորդ կարևոր հանգամանքը, որ Սումգայիթում դա կազմակերպված էր պետության կողմից։ Հայերը միջանցք եւ բացել են Խոջալույում եւ Շուշիի գրաման ժամանակա եղել միջանցք, այսինքն միշտ հնարավորություն է տրվել պարտուված կողմին ուղակի թողել եւ հեռանալ։ Եղան դատավարություններ, դատարանի առաջ կանգնեց մոտ 90 հանցագործ։ Նրանցից միայն մեկի նկատմամբ սահմանվեց մահապատիժ, որն այդպես էլ չիրականացավ։ Դատական այդ փաստաթղթերը խորհրդային միության փլուզումից հետո փոխանցվեցին Ռուսաստանի Դաշնությանը։ Ազգային արխիվի փոխտնօրենը վստահ է, պետք է դրանք օգտագործել ու դիմել միջազգային դատարան։ Լուսինե Ղարիբյան, Սրփուհի Գրիգորյան, Արտյոմ Սարգսյան, Արտակ Աղաբեկյան, Երկիրն այսօր։ Փետրվարի 26-ին Ստամբուլի Թաքսիմ հրապարակում Խոջալուի դեպքերի առիթով կայացած հանրահավաքի հայկահայկական և ծայրահեղ ազգայնական բովանդակությունը հայուանքներով լեցուն պաստառների առկայությունն ու հնչած ելույթները բողոքի ալիք են բարձրացրել ոչ միայն հասարակական և լրագրողական ժառանգներում, այլ նաև խորհրդարանի մի շարք պատգամավորների մոտ։ Այս ամենին դեռ 3 առաջինը արձագանքեց Թուրքիայի մարդու իրավունքների միության Ստամբուլի մասնաճյուղը, որը հայտարարեց հանրահավաքի կազմակերպիչների և դրան մասնակցած Թուրքիայի ներքին գործերի նախարար Նաիմ Շահինի նկատմամբ դատական հայց ներկայացնելու մասին։ Այսօր արդեն հանձնախմբի անդամները Երևանի ժամանակով ժամը 1-ին ներկայացան Ստամբուլի արտահանդիպության պալատ, որտեղ ԿՉԴ մամուլի ասուլիսից հետո դատախազություն փոխանցեցին իրենց հայցը։ Իդեպ դատապարտող հայտարարություններին միացել է նաև Թուրքիայի խորհրդարանի մարդու իրավունքների հանձնաժողովի նախագահ Այհան Սեֆեր Ուսյութը, ով լրագրողների հետ զրույցում շեշտել է, որ հանրահավաքը իրականում ոչ թե Խոջալուի զոհերի հիշատակի նկատմամբ հարգանքի արտահայտություններ, այլ հրանդինքի մարդասպաններին գովերքող և նրանց արարքը արդարացնող հավաք։ Պատգամավորի կարծիքով Թաքսիմում պարզված սպաստառները ատելություն և թշնամության պատգամ էին միայն։ Նա կոչ արեց իրավական մարմիններին օգտագործել նման երևույթները բացառող և դատապարտող օրենքներն ու գործադրել դրանք։ Օրվա երկրորդ կեսին, սակայն, բոլորի համար արդեն սառը ցնցող էր խորհրդարանում Թուրքիայի վարչապետ Էրդողանի հայտարարությունները։ Անցնող 3 օրերին քննարկումներին լուր մնացած Էրդողանն այսօր Թուրքիայի խորհրդարանում իր կուսակցության խմբակցության ժողովին երկարաշունչ ելույթում չշրջանցեց նաև Խոջալուի ցույցի թեման և փաստորեն պաշտպան կանգնեց կազմակերպիչներին և անուղակի իր կեցվածքով փաստեց, որ իր կառավարության անդամ ներքին գործերի նախարար Շահինը ոչ առանց իր գիտակցության է մասնակցել հանրահավաքին ու նաև ելույթ ունեցել։ Էրդողանը խորհրդարանում կոչ արեց ծայրահեղական պաստառներով փաստը չընդհանրացնել, նրանք համարելով առանձին բացառություններ և վերակրկնեց Խոջալուի մասին թուրքական և ադրբեջանական տեսակետները, դրանով նաև զգուշացնելով իր կուսակիցներին խուսափել հանրահավաքը դատապարտելու քայլերից։ Թուրքիայի վարչապետի ելույթն ազդնշան է, որ կարելի է հակահայկական հիստերիան շարունակել, որի արձագանքները թերևս առաջիկայում նկատելի կլինեն։ Լիլիթ Գասպարյան, Երկիրն այսօր, Ստամբուլ, Թուրքիա։ Այո, ինչպես տեսանք, բավական զայրահեղ այս ցույցը, հսկայական զայրահեղ այս ցույցը, ուրեմն երևի թե իշխանությունների կողմէ սկսված է, և գտեսնեք, որ ինչպես իրենք կրնան ժողովուրդը շարժել, և իսկ մենք սպիրքի մեջ մենք չենք կրնար մեր իրավունքները բանջելու համար ժողովրդային ասպես զորավոր շարժումներ ստեղծել։ Ինչպես գիտենք, մենք իսլամական աշխարհի մեջ
գրոնականները մզգիտներու մեջ, իրենց կարոզներու մեջ քաղաքական ուղերձներ գուդան, իսկ մեր եկեղեցներու մեջ այդպիսի բան չլար, ընդհանրապես ապակաղաքականացված քրիստոնեական գրոնական մոդեցում գլա։ Իմ կարծիքով մենք պետք է երկու քնալ ունենանք, որպեսզի մեր ժողովուրդը ավելի ակտիվ լա ամեն անգամ, որ եկեղեցի երթա, և ավելի գործունյա գերբով, թե Հայաստանի, թե Սփյուռքի մեջ ավելի գործնական տեր կատարե։ Եկեղեցին նաև նույն ձևով պետք է ունենա, և այս բոլոր դժգարությունները կկատարվին, որովհետև անոնց ղեկավարները Հայաստանի և Սփյուռքի մեջ, գրոնական ղեկավարները, իրենք ալցաղված են, և անոր համար մեր գազմագերբությունները վերանորոգման պետքություն ունին, մեր գուսակցությունները վերանորոգման պետքություն ունին, մենք ամեն մեկերնից պետք է վերանորոգվինք, եւ որ մենք ուկանք Ամերիկա կամ ուրիշ երկիրներ միջին արևելքեն, մենք պետք է շատ բան սորվինք, եւ պետք է մենք անոնց ուրեմն ավելի վերեն դիտենք հարցերը, եւ ավելի նոր ծրագիրներով վրա աշխատենք, այսինքն մենք պետք է բարձրանանք, և այդ մագարտակի վրա ավելի աշխուժ գերբով աշխատինք։ Երկրորդ մասը ես իմացույց պիտամ Հայաստանի ուրեմն ընդրություններու հետ կապված համամասնական այդ հարցի մասին, ուր և մեծամասնական համամասնական այդ հարցը, որովհետև Հայաստանի հանրապետական կուսակցությունը գուզե մեծամասնական ձևով դիրել երկրին վրա, և ոչ թե միայն քաղաքական կետնով, այլ նյութական ձևով և նյութական իրենց շահերու միջոցով երկրի վրա դիրել։ Երկրորդ մասը բիրելա արդակարգ թրության մասին, և զարմանալի է, որ ինչու հիմա գուզեն բանակը ներգրավել, որպեսզի եթե պետք լա բանակը միջամտե ներքին որևէ հարցի համար, և հետաքրական է, որ այսքան ադեն չէին նրած, ավասի կուզեն գազմագերբել թերևս ուրիշ մարդի մեկի նման պամը, և օրինական ձևով ունել ադիգը այս անգամ, և ապա պիտի ունենանք 25 րոպեանոց դեսայերիզմը Դիքրան Խզմալյանի հարցազրույցը ամեկ պլուսի հետ, ուր շատ լավ գերբով կներգայացնե Հայաստանի ուրեմն ժողովրդի քաղաքական մեր այս ընդրություններու հետ կապված իր կարծիքները, որոնց ես այսինքն բավական հետաքրքրական է, և կուզեմ ձեր կարծիքները առնել, և եթե ժամանակը լա, այսօրվա իմ ծրագիրս միայն մեկ ժամանոց պիտել լա, ուրեմն անցինք ադեսայերներու շարքին, և ապագա հանդիպինք, կխոսինք միասին ատկի հետ։ Շնորհակալություն։ Մինչ ազգային ժողովում քննարկվում էր մեծամասնական համակարգից հրաժարվելու և 100%-ով համամասնական ընտրակարգին անցնելու հարցը, ազգային ժողովի շենքի առջև խորհրդանական ընդդիմությունը, ժառանգությունը և դաշնակցությունը, ինչպես նաև արտախորհրդանական ընդդիմությունից հայ ազգային կոնգրեսը բողոքի ցույց էին անցկացնում։ Ստիպել, որպեսզի այս օրինագիծը ընդունվի, որ հասկանան, որ իսկապես եթե ուզում են հավասար պայմաններով ընտրություններ անել, սա է միակ ճիշտ ճանապարհը, եթե ուզում են հասարակության մեջ վստահություն առաջացնել, որ ընտրությունները տալու են ճիշտ արդյունք, այնպիսի արդյունք, որ ոչ մեկը չկասկածենք, սա առաջին քայլն է, որ պետք է կատարվի, եթե սա չի կատարվելու, մնալու է բոլորիս մեջ այդ անվստահությունը ընտրությունների նկատմամբ։ Մենք շատ պարզ հասկանում ենք, որ իշխանությունները մեծ դժվարություն ունեն այս մեծամասնական ընտրակարգից հրաժարվելու, որովհետև վախենում են, որ կորցնելու են իշխանությունը, սա է խնդիրը։ Այսօր այս հարցի հետ կապված կա համախոհություն, կոնսենսուս մինուս մեկ, միայն հանրապետականն է սրան դեմ, ողջ ժողովրդի հասկացության կողմ է, հանրապետականը սրան դեմ է։ Սա քաղաքական ակցիա է, և շատ նորմալ եմ համարում, որ քաղաքական ուժերը անհատ մարդիկ գալիս են և ճնշում են գործադրում խորհրդարանականների վրա, որպեսզի այն օրինագիծը, որ առաջարկել է ընդդիմությունը, ընդունվի,
եւ կարծում եմ, որ եթե ողջախոհություն կա այն մարդկանց մոտ, ով քվեարկելու է, նրանք պետք է ընդառաջեն այս մասնակիցների պահանջին։ Ինչ է նշանակում, այսինքն այս աննախադեպ համախմբում է, հա, ասում այս ընդդիմադիր։ Ես շատ դրական եմ համարում, որ նման համախմբում կա եւ բոլոր քաղաքական ուժերը միավորվել են այս մի հարցի շուրջ։ Կարծում եմ, որ գնալով, երբ որ մենք ավելի ակտիվ լինենք, ավելի շատ հանրավակներ լինեն, այդ համախմբման այլ օրինակներ մենք նույնպես կտեսնենք։ Մենք հագամեծամասնական որևէ առաքելություն չունենք, մեծամասնականը որոշ երկրներում իր գործարույթը գադարում է։ Մենք դեմ ենք Հայաստանի Հանրապետության տարածքում ֆյոդալական ստրգադիրական կարգերի եւ մեծամասնական գոչված այդ համակարգը նաեւ ծառայում է մեր քաղաքացու օդարվածությանը սեփական պետությունից, սեփական հայրենիքից, եւ մենք ուզում ենք հաղթահարել այդ խոչընդոտը։ Համամասնական այս ընդրագարկը պաստորեն խլում է Հայաստանի Հանրապետության շարքային քաղաքացուց իր ընդրվելու, մասնակցելու եւ պատկանելու իրավունքը։ Արտակարգ դրության իրավական ռեժիմի մասին օրինագիծը լավ կգործի միայն Սերժ Սարգսյանի օրոք, այս կարծիքին է Հայաստանի Հանրապետական կուսակցության պատգամավոր Ռաֆիկ Պետրոսյանը։ Այս եւ հաջորդ պաշտոնավարման ընթացքում դա կարող է ապահովել, բայց գուցե եւ դրանից հետո գասենք Հանրապետության մի նախագահ, որը բռնապետական հակումներ ցուցաբերելով օգտվի այս օրենքից եւ այն կիրառի մեր հասարակության բնակչության նկատմամբ։ Ազգային ժողովի ամենատարեց հանրապետականը իր հետ խորհրդարաններ բերել 1000 էջանոց համանդրության մեկնաբանությունները եւ մի քանի մեջբերումներ արեց զինված ուժերի վերաբերյալ անվտանգության խորհրդի քարտուղար Արթուր Բաղդասարյանի մտքերից։ Եթե հանկարծ միտինգանելու ժամանակ պետք է գա երկրակի իմ թորը կամ իմ տղանին վրա, ինչ սեր կմնա դեպի բանակը։ Նա անընդունելի է համարում նաեւ օրինագծում ազգային ժողովի դերակատարության վերաբերյալ դրույթը։ Մենք այստեղ ամորձատել ենք ազգային ժողովին, մենք ինչու ենք մեր ձեռքով ստորագրում եւ մեր ազգային ժողովին դարձնում ռուսերեն լեզվով ասած տրիապկա։ Հայդա պատգամավոր Լիլիթ Գալստյանը այս օրինագիծը եւ մասնավորապես զինված ուժերին վերաբերող դրույթը որակեց իրավիճակային, որը կարված է այս կամ այն անձի վրա։ Հարգելի պարոն նախարար, ես կարծում եմ, որ դուք էլ շատ լավ գիտեք, որ նախագահի իշխանության պահպանությունը բացարձակապես հայրենիք չի։ Ես իմ անունը դնում եմ որպես գրավ եւ հավաստում, որ չկա կառավարության կողմից որևէ դավ։ Ժառանգության պատգամավորներին նույնիսկ այս խոսքերը չհամոզեցին։ Նույնիսկ եթե բանակը, հարգելի գոլեգա, ֆրակներ հակած գա, ֆրակով, սիրուն բաբոչկեքով, թիթեռնիկներ կապած գա, միևնույն է, անթույլատրելի է մասնակցել։ Արտակարգ դրության իրավական ռեժիմի մասին օրինագծի քվեարկությունը տեղի կունենա վաղը մարտի 1-ին։ Նարին Երիցյան, Սարգիս Համբարձումյան, ԱԻՓՎ։ Վարչապետ Տիգրան Սարգսյանը այսօր ճարտարապետների հետ քաղաքաշինական որոշ խնդիրներ քննարկելու ընթացքում դեմ է արտահայտվել Հանրապետական կուսակցության մեկ այլ անդամի՝ քաղաքապետ Տարոն Մարգարյանի որոշ ծրագրերին։ Վարչապետը չի ցանկանում, օրինակ, որ Մաշտոցի պողոտային հարող պուրակում մշտական տաղավարներ տեղադրվեն։ Նա նաև կարծում է, որ իշխանությունների ցանկացած որոշում կարելի է դնել կասկածի տակ։ Տիգրան Սարգսյանը համակարծիքի այն մտքի հետ, ըստ որի Հայաստանում այլևս ձևավորվել է քաղաքացիական հասարակություն։ Այս հասարակության մի մասը կարծում է, որ այգիներում կառուցապատումներ չպետք է լինեն։ Վարչապետն էլ խոստանում է անել հնարավորը, որպեսզի այս դեպքում Մաշտոցի պողոտային հարող պուրակը ստանա իր նախկին տեսքը, թե որքանով գիրագործվեն այս խոստումները Կերևան մոտ ապագայում։ Մշտական տաղավարների տեղադրմանը դեմ եմ, եւ ամեն ինչ պետք է անեմ, որպեսզի այդ տաղավարները տեղափոխվեն։ Եվ այդ ծրագիրը պետք է նաեւ հաստատվի կառավարության կողմից։ Մենք պարտավոր ենք գործողություններ իրականացնել ամրապնդելու քաղաքացիական հասարակությունը, եւ կարծում եմ, քաղաքացիական հասարակության համար մեկ առաքելությունը նաեւ կայանում է նրանում, որ իշխանությունները մշտապես պետք է գտնվեն վերահսկողության ներքո։
Բայց դե սիրելի բարեկամներ, դուք դիտում եք ամեկ լուսի պոսկրիպտում հաղորդաշարը եւ այսօր իմ զրուցակիցն է Տիգրան Խզմալյանը, Սարդարապատ շարժման ներկայացուցիչ, շնորհակալություն Տիգրան։ Նախ եւ առաջ ես ուզում եի խոսել արտակարգ իրավիճակների, արտակարգ դրության մասին առաջին ընթերցման ընդունված օրենքի, արտակարգ իրավիճակի թե ռազմական իրավիճակի մասին է խոսքը։ Որովհետեւ հիշում եք մարտի 1-ին մի քանի անգամ Օսկանյանը, երբ որ ուզում էր արդարացնել այդ բռնությունը, ասաց ռազմական դրություն, ռազմական դրություն, հետո լրագրողները նրան հուշեցին, ռազմական չի, արտակարգ է։ Միջառած հենց սկզբից ասեմ, որ սա իմ կարծիքով շատ մեծ քայլ է դեպի ֆաշիստական համակարգ, որին ձգտում է իշխող խումբը, դարձնելով Հայաստանը ավտորիտար երկրից արդեն բռնապետություն, եւ սա իսկապես շատ վտանգավոր է, որովհետեւ դրան հասնելու ճանապարհին չեն խորշում անգամ մանր ժուլիկություններից։ Հենց ձեր բերած օրինակը բավական հետաքրքիր է, քանզի նախագծի անգլերեն տեքստը, որը ուղարկում են Եվրոպա, այնտեղից ինչպես գրաբարով հիմա սովորաբար ասում են դաբրո ստանալու համար, տեքստում ուրեմն գտավ, այնտեղ գտավ այդպիսի կեղծիկ, անգամ այդ փաստաթղթի նախագծում երկու դեպքում էլ գրվել էր emergency law, emergency situation, այսինքն արտակարգ իրավիճակ, մինչդեռ այն ինչ նկատի ունեն իրականում martial law, ռազմական դրություն է, եւ նպատակը պարզ է, առաջինը հետին թվով արդարացնել մարտի 1-ը եւ նախապատրաստվել հերթական մարտի 1-ին, իրավունք ստանալով, կեղծիքներով հասնելով օրինականացնելու բանակը ոչ թե արտաքին թշնամու, այլ իրենց համակարգի ներքին թշնամիների, այսինքն սեփական ժողովրդի դեմ օգտագործելու իրավունք ստանալու համար, եւ դա համանդրության ամենասարսափելի խախտում է, ոտնահարում է։ Կրկնում եմ, փորձելով խափել, անում են դա փորձելով խափել ոչ միայն սեփական ժողովրդին, այլ նաեւ Եվրոպային, այդ խոսքերը սխալ թարգմանելով, բայց դա չէ միայն նպատակը։ Նպատակը նաև բնապահպանական շարժումը ճնշելու մեջ է մեր խորին համոզմամբ, քանզի հիմա հասարակության ամենացավոտ նյարդային երևի կենտրոնը դա բնապահպանական շարժումն է, որից գալիս է, բխում է քաղաքացական անհանդուրժողականության վտանգը իշխող համակարգի համար, եւ իրենք արդեն սովորել են դասը, յուրացրել են թեղուտի դասը, երբ 250 երիտասարդ հանկարծ հասնում են թեղուտ եւ պիկետ են անում, մաշտոցի պուրակի փորձը նույնպես շատ վտանգավոր է իրենց համար, իրենք տեսնում են, որ սերունդ է գալիս, որը պատրաստ է պայքարել, եւ այդ սերունդի դեմ օգտագործելու են հիմա ուրեմն կեղծիկներով ընդունվող օրենքը։ Դուք սպասում եք, որ Մաշտոցի փողոցում մցվի արտակարգ դրություն։ Ոչ, բայց իրենք տեսնում են, որ որակը ազդում է քանակի վրա։ Եթե ֆիզիկայում քանակն է ստեղծում որակը, հասարակական կյանքում հաճախ հակառակն է տեղ ունենում։ Մեր երիտասարդների որակը վարակի չէ, լավ օրինակը վարակի չէ, եւ դա սկսում է անհանգստացնել անտարբերներին, եւ դա սկսում է փոխել հասարակության վերաբերմունք անտարբերությունից դեպի անհնազանդություն, անհանգստություն, եւ դա շատ վտանգավոր է, որովհետեւ թեղուտը վաղը կամ հրազդանը կամ քաջարյանը կամ մեկ այլ վայր, որտեղ իրենք կողոպտում են ընդերքը, հայտարարվելու է հատուկ նշանակության գոտի, եւ ըստ այս ընդունվող օրենքի այնտեղ մուծվելու է բանակ, այնտեղից տեղահանվելու են գյուղերը, ինչպես քաջարյանում փորձում են դեր իրականացնել դա, եւ սա ակնհայտ վտանգ է։ Դա, այսինքն, դրա համար բանակ է պետք, թե ոստիկանությունը հերիք է։ Բանակն է, որ ոստիկանությունը այդքան հուսալի զենք չէ,
մեզ մոտ դեռևս ոստիկանություն չէ, դա ժողովրդական միլիցիա է, որոնց հետ կարելի է խոսել, որոնց հետ 1000 դրամով կարելի է հարց լուծել փողոցներում։ Իսկ այս երիտասարդները մոտենում են ոստիկաններին, կամ ոստիկանները երբեմն մոտենում են, ես ինքս վկա եմ, եւ ասում են, ժողովուրդ ջան, կներեք մեզ, մենք էլ ենք համաձայն, սա հայտարարություն է, մենք հո շներ չենք, որ պահպանենք սրա բուդկեն։ Եվ իրենք ամաչում են։ Փաստ չէ, որ բանակի համակարգում չկան այդպիսի մարդիկ, իհարկե բանակը նույնպես ժողովրդական է, եւ այստեղ գալիս է երրորդ վտանգը՝ բանակը վարկաբեկելու, բանակի եւ ժողովրդի հասարակության մեջ սեպ խրելու եւ բանակը ոստիկանացնելու, այս սրան է ուղված այս օրինագիծը։ Այ մի քանի տարի առաջ Նոր Օրլեանում, հիշում եք, բաներ փոթորիկ էր սկսվել, Կատրինա, այո, եւ ընդհանրապես այդ քաղաքը, քաղաքում մի քանի օր օրենք չկար, եւ ամերիկացիները զարգացած դեմոկրատական սպանում էին, բռնաբարում էին, կողոպտում էին, օրենք չկար, մի ոստիկան ինքնասպանություն գործեց նրանից, որ ինքը չի կարող դեմն առնել, ինչ արեցին, բնականաբար բանակ մտցրեցին, այդպիսի դեպքերում պետք չի մալակ մտցնել։ Երկու պատասխան է առաջանում։ Առաջինը, մենք շատ ավելի դաժան փորձությունների ենթարկվեցինք 88-ին, 24 տարի, 25 տարի առաջ, Գյումրիում, Սպիտակում, Հյուսիսում, Հայաստանի, դժոխք էր, եւ այնտեղ չկային ոչ մարադյորներ, ոչ կողոպուտ, ոչ մարդասպանություն, իրար մարդիկ չէին ուտում։ Միգուցե կհիշեն 1-2 դեպք, բայց դրանք չնչին անկարևոր բացառություններ են։ Ժողովրդին պետք չէր զսպել նման բաներով։ Մենք այդ առումով ավելի քաղաքակիրթ ենք, պարզվեց, քան ամերիկացի կամ նորզելանդիան, աշխարհի ամենահարուստ պետություններից մեկը, բայց վերջերս նույն տարերային աղետից էլի սկսվեց ինչ-որ մի խայտառակ կողոպուտ եւ այլն։ Այսինքն բնականաբար դա չէ, բայց այստեղ, հենց այստեղ է այդ կեղծիքի աստառը։ Եվրոպայում իրենք ներկայացնում են դա որպես արտահերթ, արտակարգ իրավիճակների տարերային աղետի դեպքում օգտագործվող անհրաժեշտ միջոց, եւ Եվրոպան հենց դրան է, կարծես թե, պաշտոնապես համաձայնություն տալի, այսպես կոչված, իդեմս այսպես կոչված Վենետիկի հանձնաժողովի, դրանով ապացուցելու, որ կամ Վենետիկի հանձնաժողովը մասնագիտական առումով շատ ցածր որակով է աշխատում, կամ էլ նրանք, Վենետիկի հանձնաժողով կոչված այդ եվրոպականացիաները, գիտակցում են ինչ են անում եւ շահագրգռված են, որ Հայաստանում շարունակվի այսպիսի իրավիճակ, որ իշխանությունը մնա այս կոռումպացված կեղեքիչ զավթիչ համակարգի մոտ, որովհետեւ նման իրավիճակը ձեռնտու է բոլորին, բացի հայերից։ Հակված եմ երկրորդ ընդհանրությանը, ճիշտ ասած։ Չեմ կարող դա բացառել։ Ընդհանրապես, տեսեք, ասացիք բնապահպանության, հա, բնապահպանական շարժումը, կուսակցությունները թերևս մի քիչ ձանձրացրել են մարդկանց, մի քիչ հոգնեցրել են, եւ հասարակությունը կազմակերպելու այդ ձևերը կարծես թե ավելի հեռանկարային են, որովհետեւ այստեղ այդ երիտասարդները չեն ուզում պատգամավոր դառնան, չեն ուզում, չգիտեմ, սրանց հետ լինել կամ նրանց հետ լինել, նրանք պաշտպանում են իրենց սկզբունքը, այդպես չէ։ Ավելին ասեմ, երիտասարդական շարժումը, որը հիմա անվանվում է բնապահպանական, եւ որի բնապահպանական բնույթը շատ ավելի խորին է, քան զուտ այգու կամ անտառի պաշտպանությունը, դա տեսակի բնության եւ բնականոն զարգացման պաշտպանման շարժում է, ներկացրեց կուսակցությունների, կուսակցություն կոչված երևույթ Հայաստանը, որովհետեւ հենց այդ օրինագծի ընթերցում, առաջի ընթերցման ընթացքը ցույց տվեց սարսափելի բան. Կողմ քվեարկվեց, ավելի ճիշտ ոչ թե քվեարկվեց, այլ սեղմվեց 62 կոճակ, 7 հոգի ձեռնպահ եւ 0 դեմ, այսինքն ունենալով կարծես թե ինչ-որ չնչին, բայց որոշակի անդիմություն, մենք ստացանք 0 դեմ արդյունք։ Դա մեր կուսակցական շարժման, կուսակցական դաշտի բացարձակ սննկացման, սննկության ապացույցն է։ Բայց ինչպես եք պատկերացնում, որ հետագա զարգանա, հա,
քաղաքական կյանքը, եթե ոչ կուսակցությունների միջոցով։ Իհարկե, ի վերջո դա կլինի նորից քաղաքական դաշտ եւ կուսակցություններ ըստ երևույթի, բայց մենք պետք է ազնիվ լինենք ինքներս մեզ հետ եւ տեսնենք, որ այն, ինչ ստացվեց մեր երրորդ հանրապետությունում, դա կուսակցություններ չեն, որովհետեւ կուսակցությունը պետք է ոչ թե 2-3 օլիգարխի կամ թանգարանային նմուշի շահը ներկայացնի, այլ հասարակության, կենթանի մարդկանց, երիտասարդության, ծերերի, բանվորների, գյուղացիների, նման բան մեզ մոտ չկա, ոչ խորհրդարանում, ոչ անգամ քաղաքական դաշտում։ Ինչով են տարբերվում այդ մարդիկ իրարից, հասկանալի չէ։ Ահա ինչու առաջացավ այդ հակակուսակցականական միտումը, շարժումը, եւ ամենայն հավանականությամբ մենք ոչ միայն այս ոլորտում կուսակցական, այլ շատ այլ ոլորտներում պետք է դաշտը մաքրենք, այդ ճահիճը պետք է վերանա եւ դրա փոխարեն մենք նոր անտառ պետք է տնկենք։ Այ զուգահեռ կանցկացնենք Ռուսաստանի հետ։ Այնտեղ էլ կարծես թե հասարակությունը համենայնպես հասարակության զարգացած մասը՝ Զուգանովից, Ժիրինովսկուց, Պրոխորովից, ոչ որևէ նմանավատ Միրոնովից որևէ ակնկալիք չունի, բայց նրանք գնում են փողոց, դուրս են գալիս փողոց ընդհանրապես արդար ընտրությունների արժանապատվության համար։ Այդպիսի բան հնարավոր է Հայաստանում։ Անշուշտ, որովհետև երկու դեպքերն են, որ դուք հիմա բերեցիք որպես օրինակ, դա բավական տիպիկ յետխորհրդային զարգացումներ են։ Պարզ է, որ մի երկրում դա կարող է զարգանալ ավելի արագ, մյուսում ավելի դանդաղ, բայց սկզբունքորեն երևի ճանապարհը նույնն է։ Մենք անցնում ենք այդ ճանապարհը, որովհետև խորհրդային միության վատագույն ժառանգությունը, լավագույնից մենք հրաժարվեցինք անմիջապես, սոցիալական արդարությունից, ապահովությունից եւ մնացած բաներից, բայց վատագույնը մնացել է եւ փաստորեն այն, ինչի հետ մենք հիմա գործ ունենք, դա խորհրդային միության մնացորդներն են, անգամ մարդիկ, ովքեր իշխում են այսօր եւ Ռուսաստանում եւ Հայաստանում, դրանք նույն սովետական чиновниկներ են, ուղղակի իրենք չհասցրեցին վայելել իշխանությունը այն ժամանակ, մնացին ոչ թե կոմկուսի, այլ կոմսոմոլի քարտուղարներ, ինչպես Սերժ Սարգսյանը կամ ինչ որ գավառական կարշոլք կոմբինատի կուսկոմ, ինչպես Ռոբերտ Քոչարյանը, բայց հիմնականում իրենք նույնն են, եւ Լևոն Տեր-Պետրոսյանը, եւ մնացածները, եւ Պուտինը, եւ Նազարբայևը, ում ասես, նրանք բոլոր որը այդ դպրոցից են, եւ մինչեւ դա չտապալվի, մենք չենք ազատվի այդ ժառանգությունից, այսինքն աստվածաշնչային լեզվով եթե խոսենք, այդ անապատը, որը որտեղ 40 տարվա ընթացքում վերջին ստրուկը պետք է մեռներ, մենք դեռևս այդ անապատում ենք։ Ներեցեք, Տեր Պետրոսյանը գիտական շրջանակներից չէր գնացել քաղաքականություն, նա կոմսոմոլ չէր կարծես թե։ Մենք դատում ենք մարդու մասին ոչ միայն իր ծակումնաբանությամբ, այլ նախ եւ առաջ այն շրջանակով, որը նա ստեղծեց իր շուրջը։ Հանուն արդարության հիշենք, որ եւ Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը իր աշխատակազմի մարդիկ էին, այսինքն նա էր իրենց բերել քաղաքականություն, նա էր իրենց բարձրացրել եւ նա էլ քաղում է այդ պատումները։ 40 տարի այդ բիբլիական բան, այդ պատահական, այսինքն մենք 40 տարի պետք է սպասենք, մինչև մենք էլ վերանանք եւ նրանք էլ վերանան եւ հետո նորմալ երիտասարդներ գան ասպարես, թե ինչպես։ Ժամանակները մի քիչ սեղմվում են, իդեալական տարբերակում այո, մենք պետք է վերանայինք, բայց եթե այն պայմանով, որ մենք մեզ հետ տանենք նաեւ այս կեղեկիչներին, մենք իրավունք չունենք վերանալու եւ թողնելով այս սարսափելի իրավիճակը երիտասարդների ուսերին, մենք իրենց պետք է օգնենք Մաշտոցի այգում, Թեղուտում, Հրազդանում, ամենտեղ մենք իրավունք չունենք մնալ տանը եւ ասել մենք հոգնել ենք, հիասթափվել ենք, թեվաթափ ենք եղել, թե դուխաթափ ենք եղել, ոչ, նման բան դա դավաճանություն է, դա դասալքություն է, մենք դասալիք չպետք է լինենք, մենք հաղթեցինք պատերազմում մեր սերունդը եւ պարտվեցինք խաղաղության օրոք, խաղաղության օրոք սկսվեց նոր շարժում եւ դա երիտասարդական շարժումն է, որը մենք պետք է, որին պետք է աջակցենք, պարտավորենք։ Շնորհակալություն, Միքայելն է գրում հերոստատեսի այգում ելույթի համար, ինչ եք մտածում Մաշտոցի այգու հետագա անելիքների մասին։ Մաշտոցի այգին Երևանի պորտն է, այնտեղ գտնվում է
Մարկարյան հիվանդանոցը, որտեղ ծնվել է Երևանը պաստորեն։ Ռուբեն Ախվերդյանը ասելով, իսկական երևանցին նա է, ով ծնվել է Մարկարյան հիվանդանոցում։ Գոնը մարդիկ, ովքեր իրենց երևանցի են համարում, թեև ես ոչ մի առանձնապես հպարտություն դրա չեմ զգում, պետք է լինեն այսօր այնտեղ։ Մենք պաշտպանում ենք Մաշտոցի այգին, որովհետև դա մշակութային համակարգ է, դա Մաշտոցն է, դա Նարեկացին է, դա գեղագիտությունն է, դա մշակույթն է։ Մենք պաշտպանում ենք ընդդեմ գորշության, ագահության, ընչակախծության, որը տիրում է, որը իշխում է մեր երկրում։ Իմաստը հենց դա է։ Հետո է գալիս արդեն քաղաքականությունը, տնտեսությունը, իրանք կան, ոչ միտեղ չեն անհայտանում, բայց ամենից վեր այն է, որ մենք պաշտպանում ենք Հայաստանի այն տեսակը, որի մասին մենք երազել ենք, ազատ մարդու, արժանապատիվ մարդու, մշակութային մարդու, քաղաքակիրթ մարդու տեսակը, քաղաքակիրթ մարդու աշխարը։ Նայ, քաղաքապետարանը ինչ է ասում, ասում է, որ մարդիկ պետք է ունենան սեփականության իրավունք։ Եթե նրանք 4 կամ 5 տարի առաջ կնքել են պայմանագրերը, մենք չենք կարող նրանց բուտկեքը, կոպիտ ասած, խլել նրանց ձեռքից եւ չենք կարող փոխհատուցում տալ, քանի որ քաղաքապետարանը այդպեսի հնարավորություն չունի։ Դրա համար մենք ժամանակավորապես տեղադրել ենք այդ բուտկաները։ Ինչ կասեք դրա։ Դա շատ անզգուշ հայտարարություն էր, որովհետեւ մոտավորապես մի քանի տասնյակ մետր հեռու գտնվում է Բյուզանդի փողոցի այդ ամբողջ տեղանքը, որից մարդկանց հանել են ոտնահարելով իրենց գերակապետական շահի մասնավոր սեփականության իրավունքը, հանուն գերակա շահի։ Հիմա մի քանի մետր այս կողմ եւ մի քանի տարի անց գերակա հանրային շահը, որը ներկայացնում է հանրությունը, ոտնահարում են հանուն մասնավոր սեփականության իրավունքի։ Մի նախադասության մեջ բերվում է երկու իրարամերժ օրինական հիմնավորում, դա շիզոֆրենիա է, կամ պաշտպանեք մեկը, կամ մյուսը, կամ եթե դուք մի տարածքում այսօր մեկն եք պաշտպանում վաղը մյուսը, ուրեմն դա ծիծաղելի էլ չէ այլևս։ Եթե դուք ոստիկաններին բերում եք 60 հոգի, որոնք ուսուսի կանգնած պաշտպանում են մի քանի դախլա, մի քանի քյաբաբնոց, եւ դրանով դուք դավաճանում եք, թքում եք այս պայքարող սերնդի վրա, դուք ցույց եք տալիս ձեր առաջնահերթությունները, ձեր պրիորիտետները, ձեր ճաշակը եւ ձեր ապագան։ Գնահատեք նույնի հերոստատիտողը, գնահատեք Երնջակյանի պահվածքը։ Ես եթե լինեի թատերական քննադատ, քննադատեի, կարծիք կհայտնեի, ես ափսոսում եմ, որ բռնապետությունները գայթակղում են մարդկանց եւ արվեստագետներին, մշակութի մարդկանց, եւ ստիպում են նրանց դավաճանել ամենակարևորը՝ հավատարմությունը սեփական ժողովրդին, հավատարմությունը արվեստին։ Երբ որ դու տեսնում ես, որ մարդը գերադասում է, չգիտեմ, ինչ քանակությամբ փողը, 30 արծաթ է դա, թե շքանշան է, թե ինչ-որ մի արտոնություն, և դուրս է գալիս սեփական հանդիսատեսի, ում կնդրի, չգիտեմ, հասարակության դեմ, պաշտպանելով ինչը, ումը, բայց պետք է նաև գնահատել, որ մնացած մարդիկ, որոնք իշխանությունն են ներկայացնում, նրանք ընդհանրապես այնտեղ չեն ներվում, ինքը գոնե արիություն ունեցավ այնտեղ հայտնվելու, այդ երիտասարդների հետ շփվելու։ Ես կարծում եմ, որ նրանց ստիպել են, եւ ես ցավակցում եմ նրան, եւ ես էլ եմ ասում, որ իշխանությունը նաև փչացնում է մարդկանց, փչացնում է ամեն իմաստով, փչացնում է արվեստագետին, փչացնում է երեխաներին։ Ես ոչ մի կերպ չեմ կարող հանգստանալ 3 կարդացի հերթական մանկապղծության դեպքի մասին, եւ դա անում է էլի իշխանությունը ներկայացնող մի տական գյուղապետ, չէ՞, գյուղապետ, այո, 14 տարեկան աղջիկա բռնաբարել, դա մանկապղծություն է մեծ հաշվով Մաշտոցի այգում 22-25 տարեկան
երիտասարդների դեմ բերել 60-70 ոստիկան, պաշտպանելով մի քանի դախլա ու քյաբաբնոց, դա էլ է մանկապղծություն։ Խոսենք ընտրությունների մասին, ես գիտեմ, որ դուք եւ ձեր շարժումը բավականին մեղմացած վերապահ վերաբերմունք ունեք այդ միջոցառման նկատմամբ։ Այն ամենայնիվ, դուք կոչ եք, ինչ կոչ կանեիք, հա, բոյկոտել ընտրությունները, ինչ պիտի անեին, անեն մեր քաղաքացիները, մեր ընտրողները։ Բոյկոտել կարելի է ընտրություն, բայց այնտեղ չկա ընտրություն։ Դուք ինքներդ անվանեցիք դա միջոցառում։ Դա միջոցառում է, դա ցուցք է, շոու, որը կոչված է օրինականացնել բռնապետությունը, ճիշտ այնպես, ինչպես օրինագիծը, որը մեր այսօրվա հանդիպման առիթ դարձավ, ով որ մասնակցում է այդ միջոցառմանը, կամ միամտորեն, կամ գիտակցաբար ամրացնում է այս ստրկատիրությունը, ուստի մենք ունենք սեփական փորձ, ինչպես վարվել այս դեպքում։ Պետք չէ նայել արաբներին, 88-ին, այս օրերին, 24 տարի առաջ, մենք ստեղծում ենք զուգահեռ ժողովրդական իշխանություն։ Մենք անում ենք դա և հիմա, և անելու ենք դա, և չի ստացվի ոչ մի բան այս կեղեկիչների մոտ, ոչ Մաշտոցի այգին կմարսեն, ոչ Թեղուտը։ Մենք գիտենք, պատմությունը կրկնվում է, 24 տարի անց նոր սերունդ է եկել, որը չի հեռանալու երկրից, որը իսկապես այս երկրի տերն է, և մենք որպես սարդարապատ շարժում պատիվ ենք համարում լինել այնտեղ, որտեղ այդպիսի երիտասարդություն կա։ Մենք ստեղծում ենք այլընտրանքային կառավարություն, այլընտրանքային խորհրդարան, ոչ թե մեզնից բաղկացած։ Մենք ընդամենը կազմակերպչական աշխատանք ենք կատարում, որում միգուցե ավելի հմուտ ենք, քանի որ ունենք 88-ի փորձը, քան այսօրվա երիտասարդները։ 88-ին պետք է հիշեցնեմ, որ շարժման ընթացքում 88-90 թվականներին երկու հոգի, Խաչիկ Ստամբոլցյանը եւ Աչոտ Մանուչյանը դարձան Գերագույն խորհրդի պատգամավոր, իսկ 90 թվականին այդ ալտերնատիվ իշխանությունը հաղթեց խորհրդանական ընտրություններում, այդպես որ զուգահեռը մի քիչ կախում է իմ կարծիքով։ Դուք մասամբ ճիշտ եք, բան այն է, որ այն ժամանակ օգտագործվում էին բոլոր լծակները, և ընտրությունները, խորհրդարանը միայն մակերեսորեն թվում են նույնը, որտեվ դուք, մենք նույն սերնդի մարդիկ ենք, շատ լավ հիշում եք, որ խորհրդային միության խորհրդարանը ավելի անգամ խրտվիլակային էր, քան այսօրվանը, և որևէ նշանակություն չուներ, և հաղթեց ոչ թե ժողովրդի խորհրդարանում կամ խորհրդարանի միջոցով, ժողովրդը միշտ հաղթում է հրապարակներում, այլ ոչ թե խորհրդարանում, խորհրդարանում կարող է հաղթել կուսակցությունը, իսկ համակարգային փոփոխություն անելու համար որևէ կուսակցություն դա անել չի կարող, կուսակցությունը կարող է գալ իշխանության, մենք իշխանության չենք ձգտում, մենք իշխանապողության էլ չենք ձգտում, իշխանապողությունը անհրաժեշտ, բայց ոչ բավարար միջոց է, մենք Հայաստանում պետք է հասնենք համակարգի փոփոխությանը, իսկ դա խորհրդարանով չի արվում։ Այն ամենայնիվ, ես ընտրող եմ, չէ, ես մայիսի 6-ին կարծեմ պիտի կամ գնամ տեղամաս, կամ չգնամ տեղամաս, դուք ինչ եք ասում, գնալ և քվեարկել սրան, ընդհանրապես չգնալ, ինչ եք խորհուրդ տալիս մեր ընտրողներին։ Երկու տեսակետ եք դուք առաջարկել, գնալ ընտրել հույսով, որ ինչ-որ բան կփոխվի, կամ չգնալ, չընտրել, բայց կա և երրորդը, դուք շատ լավ գիտեք, որ ինչ էլ ընտրեք, ստանալու եք բոլորովին այլ բան, արդեն ընտրված է, արդեն նշանակված է, կեղծիքները արդեն արված են, միթե չկա այլ տարբերակ, կա այդ տարբերակը, կա երրորդ տարբերակը, դա ստեղծել իրավիճակ, երբ որ իշխանությունը անցնում է ժողովրդին, համաձայն սահմանադրության երկրորդ կետին, իշխանությունը սահմանադրության պատկանում է ժողովրդին, եթե ժողովուրդը տեսնում է, զգում է, ճչում է, որ իրենից ուզուրպացրել են, բռնագրավել են, արգրավել են իշխանությունը, ժողովուրդը կազմակերպվում է, ինքնակազմակերպվում է և իրականացնում է իշխանությունը, և դա ավելի բարձր է, քան ընտրություններ, ավելի բարձր է, քան այսօրվա սահմանադրություն, որովհետև սահմանադրության բարձրագույն սուբյեկտը ժողովուրդն է, ժողովուրդը հիմա սուբյեկտ չէ, պետք է դառնա սուբյեկտ, ինչպես դա անել, դա առանձին մեծ խոսակցություն է, բայց ամենակարևորը, որ մենք հասկանանք, որ դա մեր ոչ միայն իրավունքն է, դա մեր պարտավորությունն է, մենք պարտավոր ենք
իրականացնել իշխանությունը որպես ժողովուրդ, այլ ոչ թե հանձնել այն 40 ընտանիքին, որոնք կեղեքել են ամեն ինչ, ինչ շարժվում էր մեր երկրի վրա և հիմա անցել են արդեն ընդերքներին։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար, Տիգրան Խզմալյանն իմ զրուցակիցը, վաղը նորից կհանդիպենք, տեսություն։ Ես տեսակ բացարիք հարցազրույց մներ ասիգա և Տիգրան Խզմալյանը շատ լավ գերբով կնարգեց այս հարցը, բոլոր հարցերը և գուզեիմ ձեր գարձիքներ արնել, մենք ունինք մոտ 7 րոպե, եթե գարձիքներ կան, ուրեմն մեր գողմե, իպրև սպիրկահայ, եթե որ գտեսնենք այս բոլորը, մենք ինչ պիտի ենենք, ուրեմն ժողովրդային շարժում, իրավունք և բարդավորություն է, ասիկա մեր բարդավորություն է, որ մենք պամանենք, իմ ձրակիրս արդեն բերատարձը բարդավորություն մն է, ուրիշ ներիք պան չի գա, մենք շատ պան ըրինք արդեն ըսպիրկի մեջ, պան մը չի մնած, որ մեր ամերիկահայերը կամ սպիրկահայերը վերատարնան Հայաստան միայն երկու շապատով։ Եվ մաս կազմեն, այդ երկու շապտվա ընտացքին Հայաստանի գյանքին, կյուղերու, կաղաքներու, շրջաններու, և դեսնեն, և մաս կազմեն, այդ գյանքին, ինչու չէ գավվին դարպեր իրենց մասնակիտական կետնի վրա, իրենց գործընկերներու հետ, պնդրեն գյանքի նոր ուղիմը և վերածնութ մու ունենանք։ Ավասիկ այս է, որ մենք բիդինայինք, մեր մագերեսային մոտեցումները այլևս արժեք չունին, մենք պետք է խորերը երթանք և վերստեղծենք, վերա նորոքենք մեր հայրենիքը և մենք մեր մեզի։ Ադենը եկած է, որ մենք ասիկա ենենք, ավասիկ ասիկա շատ լավ արիտ մն է, ամպես որ հիմակվն է, օտարավի տիկետները գդրեցեք, ձեր զավակները, տորնիկները տուք և բետկեղած ուղությամբ վերատարձեք այդ ժամանակը շրջանի մանավանդ և ապա վերատարձեք և սիրով ես սեզի իմ ձրակիրես արիտ կուդամ և գամ գրնակ ձեր գարձիքները հայտնել և այս է ունի մի կարիքի ձեր, այորամեցեք։ Բարի երեկո, գարջ եթե գարի է։ Բարո բրոնոցյան, եթե մի երկրում հանրապետական երեխայա բրնաբարում, գյուղապետը, եթե չունի պատիշ, գյուղացիներն էր կովացած, էշացած բախում են, տա երկիրա ուր վերադարնան, բարո բրոնոցյան, ուր վերադարնան ախր, ես չեմ ասկանում, արեք ես դուք, ես ու դուք, տղամարդի խոսք եմ տալի, ես ու դուք գնանք Հայաստան, շրջենք ամբող շրջանները, ես ու դուք, Երևանը մենակ Հայաստան չի, ամբող շրջանները, նայք ժողովուրդը սա պախացա, տղամարդ չկա, այսօր երեխա են բրնաբարում, ոչ մի պատիշ չկա է սրիկայի երկրում, ես այդ մարդում գիտես ինչ կանեի, ասիդի մեջ կդնեի ասիդ, որ քայքայից չէի վարի, որ օդը չպխտորվեր, այդքան բան։ Շատ լավ, այո, այո, վրտոմունքը շատ դեղին է, սակայն մենք պետք է ներգա ալանք, մեր ներգայությունը արդեն և այդ ոստիկաններու, այդ կախնի ոստիկաններու մանավանդ, արջև ելալու և իրենց աչկերը նայելով, մենք գուծուցատրենք, թե մենք ով ենք, և այդ ձևով է, որ մենք հայրենիք պիտի ստեղծենք, մենք այստեղը գնալով այսպիսի իրականություն ներ Հայաստանի մեջ մենք չենք կնար ընդունիլ և մենք իրենց երեսին գսենք, գամ երգիրը շնորքով երգիր բիրելա, գամ գրնան տուրս ելալ ուրիշ երգիր էր տալ, մենք այսպիսի երգիր չենք ընդունիր և վերջ, ամբես որ պասական մենք մեր բարդականությունը պետք է գադարենք և եթե չի գադարենք, մենք ենք պատասխանում, շատ բարձ է,
Այո, ռամեցեք։ Բարի երեկո ձեզ։ Բարի երեկո։ Պարոն Բուրոժյան, ես ուզում եմ հիշեցնել միայն մի բան Տիգրան Խզմալյանի ասացներից։ Տիգրան Խզմալյանը դատապարտում էր Լևոն Տեր-Պետրոսյանին, որ իր բերած սաներն են Ռոբերտ Քոչարյանը և Սերժ Սարգսյանը։ Ես հիմա ձեզ միայն մի բան պիտի ասեմ և դրա միմաց տադեք Տիգրան Խզմալյանին։ Հիսուսը մեղավոր ես, որ Հուդայի պես աշակերտ ունես։ Այո, շատ լավ։ Շատ ուրախ եմ, որ բոլոր տարբեր կարծիքներ գայտնեք, իմ ծրագիրս այդպես է և ամենց, որ ես կկաչարեմ, որ ամեն մարդ իր կարծիքները գայտնի։ Այո, ռամեցեք։ Հալո, բարեկամ։ Ռամեցեք։ Հալո, ձեզ։ Այո, լսում եմ։ Հավուսայի քեզի ասել, որ քան ասում ենք, էլի դու նույնն ես ասում։ Այն մարդն ասում է, երեխեքին բռնաբարում են, դու ասում ես գնացեք, հա գնացեք։ Դու քո թորանը դու ուղարկի թող մի հատ բռնաբարեն քո թորանը, որ դու ես չկարենաս էլ խոսաս, ինչ ես ասում։ Շատ լավ, ես անո պատասխանը բուդամ։ Դու արդեն երևում է Հրանուշի աշխատանքն ես անում, որ Հրանուշից փող են առնում ես, որ դու ես հաղորդումը մարդ ուղարկես իրա համար, որ իրանք իրա համար ես չեմ ուղարկում, որ իրանք գրպանները մտնեն ու այդ մարդկանց արտասունքներով հետ ուղարկեն Ամերիկա։ Ինչ ես նստես Սաղորեսյանում, սրանդրա կասետները դնում ես, ցույց ես տալու, գիտես թե պետք է հապնվեն մարդիկ այդ հան։ Լավ, ինչ պետք է անենք։ Ինչ պետք է անենք։ Այո, դուք ասացեք։ Բաների մասին խոսած, այն մասնասա բռնաբարում են, դու ծերդ կրում ես, ոչ բարես խոսում, ոչ։ Դուք ասացեք, ինչ պիտի անենք։ Դու ասա, դու ես նստել դե, դու այդ քո Եղբայր, դու ասում ես, թե ես սխալ եմ, ծեր ճիշտ է ինչ է։ Որ դու քո թորան ուղարկի թո բռնաբարեն, որ նոր իմանաս ինչ ասես։ Այո, ամեն օր մարդ կբռնաբարվի որ այդ։ Այո, դու ուղարկի կտեսնես ոնց է բռնաբարվում քո թորնիկը։ Ուրեմն նստինք այստեղը, չէ՞։ Ինչա։ Ուրեմն այստեղ մնանք, չէ՞։ Որտեղ ուզում եմ մնալ, այնքան այնտեղ ինչ որ որտեղ ոքի չեն բռնաբարում։ Այսինքն մենք մեր ցերքերը ցալենք, մենք ոչինչ կարող ենք անել։ Դե մի ցալի, դու մարտը ստեղ բան ստեղծի, որ այդ խուժաններին տեղից վերածվի, ոչ թե։ Լավ, լավ, ինչ մեզ պիտի անենք, ադիգը։ Այդը նպատակը արդեն, նպատակը այդ է։ Դու ուստի նստել ես ասում ես գնացեք հայ Ամերիկ, գնացեք Հայաստան խուժանների բերանը գնեք։ Դավ ինչ պիտի անենք, ինչ պիտի անենք, այդը հարցը, այդը հարցը, այդը։ Այդքան մարդիկ ասում են ինչ պիտի անեն, դու այդ բանը չես անում։ Ինչ պիտի անեմ, դու ինձի ասա, ինձի չես ասում, ես ինչ պիտի անեմ։ Ես քեզ ասում եմ, որ եթե սան մի ասա, որ ժողովրդին մի խափի տարանդե։ Ուրեմն հոս մնանք, չէ, դեղերներս չի շարժեն։ Որտեղ ուզում եմ մնանք, ոչ թե բռնաբարվենք։ Ես քեզ ես բռնաբարության չեմ ուղարկում այդտեղը։ Բայց դու ինչ ես մանում, թե ուր ես ուղարկում։ Դու ստենստած ես, դու գնա այնտեղ, այնտեղից կաչի մեզի։ Շատ շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։ Դուք այստեղ մնացեք, ոչինչ արեք, ուրեմն դուք վախենում եք, դուք վախենում եք, վախ կոտներու հավաքածու եք ուրեմն, ուրիշ ոչինչ։ Այո, հավաքածու չենք։ Հա, բայց ինչ եք։ Դու ես որ ստեղ եմ նստել, ստեղից կոչ ես անում։ Գնա այնտեղից կոչ արա, մենք կգանք։ Այսինքն երկու շաբաթով մեկը որ երթա այնտեղը մենք բռնաբարվի։ Երկու շաբաթով էդի իապ գրբանի փողը տան այնտեղ թափիկա, երկու շաբաթը ոչինչ չի անում։ Դու այդ երկու շաբաթով աշխատի, որ այդ խուժաններին վերածնես այնտեղից։ Է, ինչպես մենք վերածնեմ։ Մտածի ոնց ուզում ես մտածի։ Դու ինձ դուր, դու ես որ ամեն ինչ գիտես։ Բա դու այդտեղից խննստել ես ասում ես գնացեք Երևան փողը։ Ամեն մեկը իր ուզած ցեպովը գրնա երթալ եւ իր գարելին ընել այդտեղը։ Հասկանում ես։ Դու ցեզի մեզ մարտիկ այստեղը գմնակ եւ ոչինչ կանեք եւ գխոսիք։ Ձեր քրբանեն 1 ցեկ չեք ծախտեր դուք։ Այդ ձեր քրբանեն 1 ցեն չեք ծախսեր։ Անցնասերներու ավախաձոյեք որովհետեւ հասկանում եք, եւ ես ցերերեսին գսեմ, անոնք որոնք գտիներ այստեղ։ Քո գործը չի թե մենք ինչքան սենտեր գծացենք, թող մեր դուն եթե չես ուզեր երթալ, մի երթար, քեզի ըստիմող չի գա։ Ով որ հայրենասերը իսկական, պետք է իր գարելին ունի Հայաստանի համար եւ վերջ։ Երևան փողերները տնտես ծախսեք։ Դու 2000 դոլարի մասին խոսքի, 2000 դոլար ալ չունիք։ Քո ինչ գործը ինչքան ունենք, 20000 ունենք։ Այդ բարակային 20000-ից վրա նստե եւ դեղ այդ մի շարժեր այստեղը։ Հրանուշն ու Սերժիկը այդքան են արդեն եղել, որ 2000-ի կարոտ են մնացել։ Ես չունեմ ժամանակ, չունեմ ձեզի մեծերու հետ խոսելու, հասկացա՞ք։ Ամենց որ գտեսնեք, ինչ տեսակ մարդիկ կան, ես գուզեմ, որ դուք լավ դեսնեք, որտեղ այսպիսի մարդիկ կան եւ վախկոտներու հավաքածու են, ուրիշ ոչինչ։
Եվ այս մտածելակերպով մենք ոչինչ կրնանք փոխել։ Եթե մենք պիտի պայքարինք, այսպիսի մարդիկ ինչպես, արդյոք Ղարաբաղի մեջ մարդիկ, որ կացին գրվեցան, ինչպես կացին գրվեցան։ Գրվեցան, մահանալու համար գրվեցան։ Ինչու համար կացին։ Իսկ մենք եթե փոփոխություն պիտի կատարենք, այստեղ նստած դեղը մարդը փոփոխություն պիտի կատարե։ Շատ լավ, շեպարից է զի, ես գանտիպիմ ձեզի եգող չորեքշաբթի, և ուրիշ ծրագիր մը պիտի ելա, հաջորդ չորեքշաբթի օրվա ծրագիրը, և հույսով եմ, որ ոչ թե 500,000, 10,000 մարդ երթա Հայաստան, և այդպիսի ուժով է, որ մենք պիտի կարենանք փոփոխություն կատարել, և ոչ թե այստեղ վախկոտներու հավաքածով, բռնապարողներու մասին գխոսի այստեղը։ Զարմանալի կգտնամ այս բոլորը, իսկապես։ Այսպիսի նեգատիվ, այսպիսի մտածելակերպով, Արդոն համար է, որ մենք այս վիճակին ասած ենք։ Արդյունքին նայեցակ, ես պարզապես արդյունքին գնայեմ, թե աստեղ, թե Հայաստան։ Ամենայն դեպս, քիչ է, բարի, գանտիպինք եկող չորեքշաբթի։